Դերասանուհի Հասմիկ Խոջյանը այն հայտիններից է, ով բավականին ակտիվ է համացանցում։ Նա մշտապես ցույց է տալիս իր առօրյան ու կիսվում հետաքրքիր ժամանցով հետևորդների հետ։ Վերջերս նա տեղեկացրել էր, որ առողջության հետ կապված խնդիրներ ունի։ Օրերս էլ դերասանուհին հոլովակ էր հրապարակել, որտեղ հայտնել էր, որ մանկության ընկերուղը արսանիքն է։ Գնացել է, փորձել է պատրաստվել, մազերը հարդարել է, բայց այնքան վատ է զգում իրեն, որ չի կարողացել գնալ հարսանիքի։ Դերասանուհին նշել է նաև հոլովակում, որ այնքան վատ է զգում իրեն, որ բռերով դեղ է խմում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։